Առավոտյան 11-ի կողմերը աղջիկս աշխատանք էր գնացել, զանգահարեց, թե մամ, ես փախած եմ, ինչ-որ տեղ եմ թաքնվել, ասի ինչա պատահել, ասես քաղաքացիական հագուստով մարդիկ ուզում էին բռնել ինձ, ու ես փախա, հեռախոսս մնաց իրենց մոտ, ես իջա ներքև, հիմա էստեղ ենք, դուրս եկա, որ ոստիկանները քաղաքացիական հագուստով են եղել այդ երեխաներին, որ ցրել են, չգիտեմ, Աբովյան փողոցից, Օպերայի այդ տարածքից. Հիմա եկել ենք, աղջիկս արդեն 3 ժամ ներսում է, հեռախոսը տվեցին, հիմա պարտադրում են, չգիտեմ ինչ են ասում, որ իբր իրեն բերման են ենթարկել, հեռախոսը նորից ձեռքից վերցրել են։ Այսինքն ստացվում է, որ սկզբից իր հեռախոսն են ձեր վերցրել, հետո ինքը ինքնակամ է եկել ոստիկան։ Հա, եկել է հեռախոսը վերցնել, իմացանք, որ ոստիկաններ են դրանք եղել քաղաքացիական հագուստով, հիմա մտանք ասեցին, բան կտանք էլի հեռախոսը, ցուցմունք պիտի գրի, թե ոնց է պատահել, ինչ է եղել, գրել էր, հեռախոսը վերադարձրեցին, հետո զանգահարեցին փաստաբանները, մարդու իրավունքների պաշտպանը, ասեցին, հիմա իրեն դուրս կթողնեն, 3 ժամա դուրս չեն թողնում, հետո զանգահարեց ուրիշի հեռախոսով, ասեց հեռախոսը ձեռքից վերցրել են, պարտադրում են, որ գրեմ իբր ինձ բերման են ենթարկել։ Հիմա մենք իրա հետ կապ չունենք, չգիտեմ ում հեռախոսը ցրոգտվել։ Հա, իսկ որ զանգում եք իրա հեռախոսին։ Անջատված է, չկա։ Անհասանելի է։ Ու արդեն 3 ժամ էստեղ։ 3 ժամը հաստատ կա։ Ասեցին 3 ժամը լրացել, ասում են, չէ, կարողա ինչ-որ իրեն ուշ են սկսել հարցաքննել, թե ցուցմունք պահանջել իրենից գրելու, չգիտեմ։ Երկու անչափ հասկան, մեր ներկայությամբ 5 հոգու էլ բերեցին, բերման ենթարկեցին, մեկը ես շատ լավ ճանաչում եմ, Ղարաբաղյան պատերազմի մասնակից վիրավոր դեմքը, կարողա դուք էլ տեսած լինեք, շատ նիհար տղա է, սենց լավ բան առած սպիներով դեմքին, հինք հոգի, մեկն էլ ոնց որ անչափ հասար էլ բերման ենթարկվածներից, ինձ թվում է, որ բերման մնաց ներսը, հա, մարդու իրավունքների պաշտպան արդեն պաշտպանի գրասենյակից 2 հոգի արդեն երկրորդ անգամ եկան, գնացին, ես ասեցին պրոբլեմա, ասեցին բաց կթողնեն, նորից բան արեցին, վերադարձան էլ էդ, գնացին նորից վերադարձան, ասենք պրոբլեմ կա, զանգարեք, բայց մենք չենք զանգարել։ Հա, իրենք ինքնակամ են։ Հա, հետո միած շտապուկնություն եկավ, հարցնում էինք ում համարա, չէին պատասխանում, մենք իրավունք չունենք պատասխանելու, ինչքան հասկացելի բերման ենթարկվածներից մեկի համար էր։